Երրորդ օրն է խաղողով բեռնված մոտ 80 մեքենա կանգնած է Պռոշյանի կոնյակի գործարանի Արտաշատի մասնաճյուղի մոտ։ Խաղողագործները մթերվող ապրանքը ծածկել են, որ անձրևը չվնասի բերքը, բայց չգիտեն, թե երբ են կարողանալու հանձնել մոտ 1 միլիոն դրամի հասնող ապրանքը։ Գիշերը գործարանի մոտ անցկացրած խաղողագործների խոսքով գործարան առանց հերթի մեքենաներ են մտնում, իսկ իրենց շարքից 4 ժամում հազիվ 2 մեքենա է դատարկվում։ Խաղողը բեռնատարներում երկար պահել հնարավոր չէ։ 80 մեքենա կանգնած է, մենք փակել ենք մեր ապրանքը։ Էդի հանկարծ պատճառ չբռնեն, այն անձրևը եկել է վրեն, չենք վեկալել, էդի թող պատճառ չբռնեն։ Իրանց կարող է ձեռ տա, իրանց գրադուզը մենք չափը բերել ենք 23-ից 24-ը, դաժե 25-ը, հեսա ելնելու են իրանց գրադուզնիկով, իշի երկիր ա, չէ, մտցնեն գրադուզնիկն հանեն, ասեն ախպեր, էսքան ա։ Ուրեմն գինը իջավ, 120 կամ 125 դրամ ա լինելու։ Դուք ասում եք նաև ոնց որ ուրիշ մեքենաներ մտնում են, խաղողով բեռնված մեքենաներ են ուրիշ մտնում։ Հա, իրա ծանոթները, հա, գիշերվա ժամը 3-ից մինչև հիմի իրանց 5-րդ ավտոն մտավ ներս։ Եվ ինչ եք պատրաստվում անել։ Ինչ անենք, բա, ցելի տարի տանջվել ենք սրա համար, մի ավտո բանա, մի միլիոնի բանա, ինչ անենք։ Բայց եթե սենց երկու օր էլ պահին, ինչ անենք, թքած մեր միլիոնի վրա, դատարկենք դռան դեմը, թող էդքան գան վրով, ոնց ուզում են գյուղացուն, սենց վրցնում են մատերի վրա։